Լավագույնը Հայաստանում շարքը շարունակելով արտադրված է Հայաստանում խորագրով։ Այսօր ձեզ կներկայացնենք Չրենի հայրենական արտադրության չրերի մեծ տեսականին։ Այն պատրաստված է հայկական լեռնաշխարի անուշահամ բարիքներից, ծիրանի, դեղձի, խնձորի, սալորի, թզի և այլ մրգերից, ինչպես նաև լոլիկի, չիր։ Չրենի հայկական արտադրության չրերի տեսականիներին կարող եք ծանոթանալ իրենց պաշտոնական կայքում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։